Ես խմորը զանգեգը հարևանի խմորին, ազիս մոտս քիչմ տրոշ կար իրար է դուրինք։ Մարդը գուկատուն կնգանք սեկանիք, դու գիտեիր, որ ուղդը կարա ուղիղ մի ամիսը աշխատի ու ջուր չխմե։ Քսե չէ, ես ուրիշ ուղդ գիտեմ, որ ուղիղ մի ամիս մեկը խմե ու չի աշխատի։ Երկու աբարանցի Լոնդոն նստինգ երկու հարգանի ավտոբուս, Թոմսն բես կգնի, որ մեկը նստիգի երկրորդ հարգը, մեկը առաջի հարգը, ավտոբուսն ու շարժվիկը, ես վերևինը սանգի գցած ինինք սե, վալոտ, ձեր մոտը շոֆեր կա, կսե, հա, ախպեր ընչի, ձեր մոտ չկա, կսե, չէ, ախպեր, աստու, հույսին կշմենք։ Մի ամ աղջիկ կնշանեն, հարսնիկի հաջորդ օրը կարմիր խնձոր պիտի տանի, սինու մեջը լիկը բոլ-բոլ խնձորի տեղը տանց կլծեն, կեշտան քասնի խնամուտուն, խնամին տեսնի, կսե այ ցավը տանի, խնձորի տեղն են չի տանց լծե, կսե քանի որ ձեր աղջիկը աղջիկ չէր, մեր տղայի է տանձին չէր։ Համացանցով տղա աղջիկ իր օրը երկար վախշապինգը որոշենք, որ հանդբին ես տղենք սել ասե, ուրեմն քեզի ուշադիրիշ կսեմ, եթե հանգարց իրար էդ հանդբանք, ու դու քունագարի դախմիջի աղջիկա վաբշե նման չես եղե, ընձի ենք կան արաղ բրի պատիվ, տաս մինչև կամած, կամած նման ծնեմ։ Երգունգեր մեկ-մեկ հատ մեշոկ ամեկ ուսերին, քելելով կերտան, ընգեր ընգերոջը կսե, դե աղբեր կսե, ի՞նչ պիտի են ես մեշոկով կարտոլը, կսե հետ չանք, տան իմ դիտուն, որ կանգաս աշկին բարձրնամ գոնամ մի ադեմ տա, կսե աղբերը պտվի իշ պտի ենես, կսե աղբեր չիշն ասոզ մատկիս կարծող էի, բայց միտքս փոխի աշկիս բերեմ ձեր տուն։ Մարդու կնիկ կեշտան խանութ առևտուր ենելու, փողը քչություն կենե, այս կնիկը ֆռա մարդուն կսե, դու որ ծխելը թարգեիր, գիտես ինչքան փող էկոնոմիակ ենենք, ինչ ասես հմի կառնենք, մարդը կսե, հա գիտեմ, քեզի ինչ ասես սնձե նասկի։ Կսե մեր արևան շուշոն, մեղկերը թողության ժամանակ ըմբես բաներ պատմեց, դեր այրը համարը վերցրեց։ Մի ամ աղջիկ կնշանեն, հարսնիկի հաջորդ օրը կարմիր խնձոր պիտի տանի, սինու մեջը լիկը բոլ-բոլ խնձորի տեղը տանց կլծեն, կեշտան քասնի խնամուտուն, խնամին տեսնի, կսե այ ցավը տանի, խնձորի տեղն են չի տանց լծե, կսե քանի որ ձեր աղջիկը աղջիկ չէր, մեր տղայի է տանձին չէր։ Մեկ երկու ընկեր իրար հետ կանգնած, ընկեր ընկերոջը կսե, դե այ ցավը տանի մարա, ոտ կանու խնճես, պես ճղայնած է, դո կսե այ կյանքին մեռնի, մի ամ խրտնված հարևանուի ունիմ, գիշերվա հազարին իրեք անգամ գիշերանոցով եկավ, մեկ կարտոլ ուզեց, մեկ սոխ ուզեց, մեկ կանաչի, կարող եք իդե իմ տունս իրա համար բոստան է, չեմ ազգնա։ Սոցիալական աշխատողը զանգի գմի ադեմ տուն, կսե ալո բարև ձեզ, ձեր անունն ինչ է, կսե Ադամ, կսե իսկ ձեր կնոջ անունը, կսե Եվա, ոյ, կսե իսկ ինչ հետաքրքիր զուգադիպություն է, կարող է հոցնել այդտեղ, կսե այո, զոնկատ ճանարի քեզ են արցնում։ Կսե քուրջան օրը չուտ-չուտ կմտնի մեջդ, մի ուռի-մուռի էլի նկարներով դերը խուն կվախսնենք, որ ածուդ է։ Ադեմ քյավարծի երեխա կկորի, ճամպեր մի ամ տղամարդ կկայնեցնե, կսի ծաջա կարող է մի ադեմ կնիկ տես ու կլնի սոր առանց ինձի քայլում էր։ Դեր դերեմ կեղնիկ ուսանոցի, ես կույսերին տանի գպաղդի կլողծնելու, կսի սաղը թանվեք, համվինք, իգնի քանվի, սողջին եքսին բողոցին դու չի ավնար, զերեխ եք ճան վատմի կզգաց եքսիք խորություն, չապող սարկ է, միշտերիս մեկում կելինք սի, դեր այրը բանցոցան կոմ կսի, դու դու եպ չէ։ Ես մարմնա վաճարը կեշտա բանք, դոլարները դրամ չեն ջենելու։ Բանկի աշխատողը վերցնեն այգը, կսե բայց դոլարները ֆարշ է, կսե ուրեմն ընձի բռնաբարել են։
Բովշում մեգըմ կժված հերախոսը վերցնե զանգի կշտապոգնություն կսե լսե կարա է, կարող է գիտեք ձեր ծանութն ես, ես որ ձեզի հետ չզանգեմ, ես դուք չեք ուզի զանգեք իմանակ, ես իշխեմ, ինչ չխչեմ. Մեր մարդում կգնի հավի է, դեպից պիս նոյգ է, դեպից կսե ոխ, պատերը դուղդեմ ես ավսարը նայք սե վայք ու տիրոճը մերը, դու փող չունիս կիծավերը սուտես, ուր մնած պատերը սուտես, մեր մարդում կգնի հավի է, դեպից պիս նոյգ է, դեպից կսե ոխ, պատերը դուղդեմ ես ավսարը նայք սե վայք ու տիրոճը մերը, դու փող չունիս կիծավերը սուտես, ուր մնած պատերը սուտես. Մեկում կեշտա խանութ սիգարետ առնելու, սիգարետի պաշկեն վերցնեք, նայք որ նրենք գնաց է, առաջացնում էին պոտենցիալ, պաշկեն է, դա կսե քուրը սող բերական ու խտրեմ են առակով հիվանդին կուտաս։ Ես լեննագանցի մարդի ուտին դապ դարդակ մտնի գտուն կնի գսման ոտից կլող մի ադմ չապեկը կսե հետը կոնես եմ ուշկա բերեիս չրտեի թկեի երսիտ։ Երկու ընկերով կեշտան կազինո, մեկը չփչլվաղ դուսկու կա, մեկն է տրուսիկ մայկով, ընկերով չլվաղը ֆռռակ են շփտրուսիկ մայկով, ինքս ախպեր գիտես քո մեջ ի՞նչն այս դուր գալի, քսե ի՞նչ ախպեր, քսե որ կարմ ես ճիշտ պային տորմուզ անես։ Գերին վադնակը տան ինքը հիվանդանոց ու տոխամող մարդ կեղնի էլի, բժիշկը քսե ոբշմ քերի ջան, ոչ պետք է խամես, ոչ պետք է ծխես, ոչ պետք է ուրիս, հեշտ բան պետք չենես, ոչ էլ լևի պետք է ստասի տոքսե, տիրոջդ մերս տեսա քերեկի բրձի էլի։ Փես ու զոնկաճը կկորի, բռնեգը թերթին հայտարարություն կուտա, խնդրում եմ այն բոլոր տեսնողներին, ովքեր կտեսնեն զոնկաճիս, չտեսնելու կտակ։ Ես հայը Ռուսաստան կեշտախոպան, կգնի թևը դուս կգնի, կեշտա բժշկի չի կարա բժշկին սյոր, թևս դուս են գել, իկսե դոկտր պաժալուստը պամագի մայա ռուկա պուտանկա։ Աշոտ, ավա ես լիրպա ու ինչ եմ սիրատ շորը հակեր, հա։ Excuse me. Քեզ ով խոսացրեց այն գրին քարդ, ով ես դու կարա։ Քսե աղջի մարդդ մերավ կնգտան ծետևներից մանգալով, հա քսե ինչ մեջ տրաշ ունե ավտոների երևից կվազ է, որ հասավ քշելու յախ։ Երկու ընկերով նստած Արտուր Աբրահամի խաղը կնոյն, հաղթանակը կտեսնին ոգևորվինգը, քսե ապարի մենք իրար հետ կապնինք, քսե հարի հար չկա կապնինք, բայց ով ով է, քսե ես Արտուր Աբրահամն եմ, դու էլ ՆՊ-ի տղան է գրը։ Հարս ու կիսուր խորատակ են ես հարակիսուրը հարսին, քսե այ հարս, մեր վախտով մենք կամեն չէինք, շորերներս հանենք, նոր մնենք տեղա, շորերով կքնենք, ես հարսը ֆռա, քսե այ մաջան, դու որ շորերով յոտա դերեխայս բերել, որ համվեիր իշկին էիր։ Ուրեմն ես վիդեոս թող լայք են այն հարսները, ովքեր որ իրանց կյանքի մեջ գոնե մի անգամ մտկերների մեջ իրանց կիսուրին չեն ասե, չէ բգիտեիր, դու պտի որոշեիր, այ իրանք թող լայք են։ Հարս ու կիսուր նստած խորատակ են են, կիսուրը կսե այ հարս, մի ադմ կոֆե չխմենք, քանի շուն ու շանգալ չկա, կսե շուն ու շանգալ նովենք, սե իմ մարդսուք ու մարդդ։ Մարդը գուկատուն կսե կնի կիս, ինչ սատկաց հոտ գուկատանից, գեշ հոտ է կսե, հա վաղո ջան, սերս է քո հանդեպ սատկե։ Մեկում կերտ աշխատանքին տունվելու, հարդ գուտան կսե վարդ, կարել գիտես, իտո կսե հավի, չղջի դեմ որ կոր գուկա, չեմ դիմանակը քորեմ։ Ժողովուր ջան, ուրեմն եսօր չիդեմ ինչ հումոր նկարեմ գցեմ, հումորի տրամադրությունը չունիմ, բայց մի բան եմ ձեզի գսեմ, ով էս վիդեոն նայեց ու չլայկեց, ցերեկորով կոպեն ձերը փրշտա։ Իհո, հաստատ կփրշտա։ Աբոյին, քիչում խոսքի պատին։
հարս ու կիսուր նստած խորատակ են, այս կիսուրը քսե բալաջանի շկերնի, մի ադմել երեխա ունեցի, հա քսե այ մաջան ու մից ունենամ, տղ այդ խոպան է քսե, բոնչ կոմերնիմ ճանի, կուկա սյուրպրիս կենենք։ Իս հայրս ամայլոտով թերնինգը, մեկի հայդարարենք որ վտարային իրավիճակ է, էլի հիմա ամայլոտը կրա վերևից ընկնի, սող կգնին պանիկայի մեջ։ Ես ապարանցին իրա համար անգիս նստածի ֆրանկսեն, չես տեսնի սամայլոտը գնի էքսե ջան, դա ինչ իգնի շխոր հորը սամայլոտն է։ Երկուքի ավարտին նստած իրար հետ խմենք, այն մեկը քսե ծոյս իշկոն եմ խմենք, կոշկակար վալոդի տունը աշկիս ճոժվիգը, այն մյուսը քսե ծոյ այդ վալոդը մունդար կյադա է, արի ինքոն խմենք մինչև տունը բլի։ Դիկ լավն էր, խնամիներով նստած խմենքը, այս անները բաժակը վերցնեք քսե, այս բաժակով էլ եկեք խմենք աներոշ տան շան կենացը, քսեն շուննով է, քսե պեսեն, նորից նույն ձևի վերցնեք քսե, արեք այս բաժակով է խմենք աներոշ տան շան կենացը, այս պեսեն ներվայնանակ էլ, բաժակը վերցնեք քսե, աներ, դու աներ ունիս, քսե չէ, շուտ մերել է, քսե, դե արեք այս բաժակով է խմենք հանդես շան կենացը։ Աղջիկ տղա կարավատի վրա սեքս կենեն, աղջիկը քսե կյանք կարաս ինձ նենց բան ասես, որ ես օրը կյանքում չմոռանամ, քսե հա, պապս ես կարավատի վրա իր մերը։ Փեսեն զոնկաճը աղջիկը նստած հաց կուտեն, այս զոնկաճը խոչի ճպճպ ծնե, խոչի ճպճպ ծնե, այս փեսուս ներվերը չի հերիք է, տոնի բերեմ է շոլտիմ քաշեք զոնկաճին։ Հաջորդ օրը նորից նստած հաց կուտեն, այս զոնկաճը սխելոք, անձեն, անձուկ, առան ճպճպոցի, դանդաղ, սպես կուտե, փեսեն նայեն, նայեն, նորից տոնի բերեմ է շոլտիմ քաշեք զոնկաճը ֆռաքսե։ Համինչ համար քսե որ քիշեմ երեգին ճղկը ճպճպ ծնեիր, ներվերս խախտվիգը։ Մեգըմ կեշտա բազար խոսող թուտակ առնելու, ովշմ թուտակը գտնի գնայք, որ թուտակիս մե ոդին կաբուտ թել է, կաբաս մյուս ոդին է կարմիր, ստիրոջը քարծնե քսե, ապես լավ, որ սպես մոմենտ է էլի, քսե դու չի դես ծավը տանիմ, քսե կաբուտ թել նոր քաշես կա թուտակը կսկսե գրական խոսալ, կարմիր թել նոր կքաշես, կսկսի ժարգոնով քփուրով խոսալ էլի, քսի հա ցավը տանիմ, որ երկու թելը իրար հետ քաշեն, կիշկենը այս թուտակը սփռաքսե, վայր կնգնեմ, մամաց սիրեմ։ Թորը մտնի գտուն, որ պապը նստած տելևիզոր կնայի, քսի պապ, ես ի՞նչ կնայես, քսի պատմական կինո Բալաջան, հա քսի պապ, բայց իք խուժանական կինո է, քսի է Բալաջան, իք իմ համար վաղուս պատմական կինո է։ Ընկերներով գուկան զատի գնգերոշ տուն նշելու, Հայատի ճվանգար ամարամ, մեկ է Սարավիս կնի կգելնի, քսի տղեք ձվերը կներգելի, ես տղեք կսեմ, բայց դիք շատ թիտիս գյադա դու սեգավ, հա։ Լելի, լելի քրիկի չտնեք չում շատ, լելի մերնեն քերի, գիտեք որ կոբի նիսով ծով էր, կոբի փոյգը կչով որ, կոբին դեղ է խմել, կոբին շատ բովուշ տղա է, գիտեք դուք, ինքը աշխարհի ամենաուժ ու սիրուն տղերն է, վայ, ինում կաշ է կապին, ով է կապ, կապով է կապ, մաման ուր է գնաց է կապ, այստեղ մամային, կել ես տուն մամային, կել է, ել ես տուն մամային, չես տանք, ուրմին ուժ ու նպաչը քրիկի ույ, ես գժվա, գիտեք ես ու կապին մի՞տը, կապ, ինչ ենք որոշեք ուծ ես ու դու պտի ենենք, քոտոին, չալոին, դեղինին, չոտկին, հավակենք շունիկներին, իստանք մի սիգարնինք, բերենք մի սիգնեպենք, դիատես չալոն հաճագը, չալոին ծաղին կերծնենք, հա մերնում կյոնքի համաձայնիր չէ, կոտոներին սաղին ճաշկերցնենք,
Եկուց իշտա սողին հավաքենք, կաբին իշտա խանութից մի սիգարնի, մի սիգնալնի կա, դո սիգիպի, դոնի դո կոտոների, կոտոները մի ուղկին, չէ կոպ, իրոնց հացիկ տանք, որ ասված պավիկն է մեզի տա, չէ կյանք, ինկը աշխարի ամենապ ուբուշ ու սիրուն տղ